որ այս ծրագրի իրականացման ընթացքում նախատեսված է եւս մի թափանցիկ մեխանիզմ, որը ենթադրում է, որ այդ նախագծային բոլոր լուծումները եւ փաթեթները դրվում են հանրային քննարկման եւ մինչեւ ծրագրի սկսելը օգտագործելով այդ թափանցիկության ուղղման մեխանիզմը հանրային քննարկումները։ Եվ ես ձեզ նշեմ, որ դա բացառապես չի դրել ձևական մեր քննարկումների արկա են դրվել բոլոր անխտի նախագծային ինստիտուտները եւ այլ շինարարական կազմակերպությունները եւ մենք շատ լուրջ կես տարի տևող քննարկումներ ենք ունեցել բոլոր նախագծերի վերաբերյալ։ Եվ բնականաբար ռիսկերը մեղմելու ուղղությամբ սա գտնում է, որ կարևորագույն տարերից մեկը։ Վստահեցնում եմ ձեզ, որ չի կարող նման լինել, որ այսինքն գնահատականը չի, որ 63 կամ 83% տարբերություն։ Այդ բոլոր նախագծերը արկա են, և այս պայմանությամբ եթե կգտնվեն այնպիսի էքսպերտներ, որոնք կարողանան նման գնահատականներ տալ, մենք մեր ինժեներական թիմով շատ լուրջ մեջ կունենանք նրանց հետ շնորհակալություն։ Պարոն Ավանդյան, արձագանքի մասին։ Պարոն փոխնախարարը արդարացիորեն նշեց, որ բարձրացված հարցերին պատասխանելու համար ժամանակը քիչ է։ Եվ սա շատ կարևոր է արձանագրել, որովհետև իրականում այս բարձրացված հարցերը շատ ավելի լուրջ խոսակցության, մանրամասն խոսակցության հիմք են և արդեն ծառայում։ Եվ ես օրինակ զարմանում, թե ինչու օրինակ այստեղ ներկա չէ Իշխան Զաքարյանը լսելու, և որից այդ հարցը տալիս ուր է Իշխան Զաքարյանը։ Ինքը շատ բան ունի ասելու այս գործընթացների մասին։ Եվ ուղղակի որպես ամփոփում մի բան եմ ես առաջարկում, դա վերաբերվում է ազգային ժողովի հանձնաժողովների նախագահներին։ Շատ լավ բան են կազմակերպել, բայց ես կարծում եմ, որ ավելի կարևոր է ոչ թե ֆանֆարներով ներկայացնել այս գրանդիոզ ծրագիրը, այլ պարլամենտի հիմնական գործառույթը, դա հանրային վերահսկողության սահմանումն է պետական բյուջեի փողերի այդ սպառման վրա և ծախսման վրա։ Ուստի ես ձեզ առաջարկում եմ հրավիրել ուսումներ այն կազմով Վերահսկիչ պալատի մասնակցությամբ, որտեղ մանրամասն կքննարկվի հանրային վերահսկողության մեխանիզմները, ինչպես նաև արդեն բացահայտված չարաշահումները, և որ մենք հասկանանք, թե որտեղ սա շատ միջ պրոյեկտ է, շատ, և մենք շատ կարծոսենք, և ապագասերները շատ կարծոսենք, թե այս հսկայական ուղղները չծառայեն նպատակներին։ Խնդրում եմ հրավիրել ուսումներ, եղած չարաշահումները վերլուծելու և ապագայում նման չարաշահումներ կանխելու նպատակով։ Շնորհակալություն։